Այսօր աղբերանից բեսբեստեր հյուրանոցից տեղիք ունենա տեղի ունենում քննարկում նվիրված խոշտանգումների հետ կապված խնդիրների։ Մեր թեման է խոշտանգումներից եւ դաժան վերաբերմունքից տուժած անձանց բժշկական իրավական արդյունավետ փաստաթղթավորման խնդիրներին նվիրված վերապատրաստման դասընթացի շրջանակներում անցկացվող այս քննարկումը տեղի ունեցել դասընթաց աղվերանում, հնգորիա դասընթաց, եթե չեմ սխալվում, ՀԿ-ների, ուրեմն հոգեբանների և իրավապաշտպանների մասնակցության, որ ուղղված էր նրանց կարողությունների զարգացմանը այս մեխանիզմի, ստամբուլյան արձանագրության, որ այդ խոշտանգումների այս մեխանիզմը ներգրաված, ուրեմն նշված է ստամբուլյան արձանագրությունում, ստամբուլյան արձանագրության մեխանիզմի կիրառման համատեքստում, թե ինչպես այն կարելի է էֆեկտիվ կիրառել Հայաստանում։ Ես ներկայացնեմ մեր բանախոսներին, մեդիա կենտրոնի կողմից կազմակերպված այս քննարկման բանախոսներն են ուրեմն Արա Զաքարյան փաստաբան, Օֆելիա Զալյան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակ, Ռուսուդան Բերիաշվիլի Թբիլիսիի պետական բժշկական համալսարան դատական բժշկության դոցենտ, Ջեյմս Լին իրավախորհրդատու և ստամբուլյան արձանագրության ծրագրի համակարգող, և Արա ներողություն Դավիթ Սիմոնոտ, հա, Դավիթ Ամիրյան, բաց հասարակություն Հայաստան, հասարակություններ հիմնադրամ Հայաստան կազմակերպության ծրագրով փոխտնօրեն։ Այս մեր քննարկման ընթացքում մասնակիցները, մեր բանախոսները կներկայացնեն անցկացված սեմինարի նպատակը և թե ինչպես կարելի է մեխանիզմը, ստամբուլյան արձանագրությունը կիրառել, արձանագրության կողմից ընձեռված մեխանիզմները կիրառել Հայաստանում էֆեկտիվ փաստերի հավաքագրման, խոշտանգումների հետ կապված փաստերի հավաքագրման և կիրառման տեսանկյունից։ Ես մեկ էլ ուղղակի ներկայացնեմ կազմակերպիչներին, թե ովքեր են հանդիսանում այս մեր քննարկման կազմակերպիչ ուրեմն կառույցները, խոշտանգումներից տուժածների վերականգնման միջազգային խորհուրդը, բացահասարակության հիմնադրամներ Հայաստանյան կազմակերպությունը և Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը։ Դավիթ, ես կխնդրեմ դուք սկզբից ներկայացնեք միջոցառման նպատակը, արդյունավետության հետ կապված խնդիրները, և Օֆելիային հետո արդեն կխնդրեմ ներկայացնի մի փոքր անդրադառնա Հայաստանում իրավիճակին, և նույնպես անդրադառնա միջոցառման հետ կապված արդյունավետության խնդիրներին, ինչ ակնկալիքներ ունեք այս միջոցառումից։ Խնդրեմ, Դավիթ։ Շնորհակալություն։ Բացահասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության գերակա խնդիրները մարդու իրավունքների և ազատությունների պաշտպանության խնդիրներն են, և մենք տարբեր ծրագրերի նախաձեռնությունների միջոցով փորձում ենք նպաստել Հայաստանում մարդու իրավունքների և ազատությունների պաշտպանությանը։ Խոշտանգումների մասին խոսելիս, խոշտանգումների և անմարդկային վերաբերմունքի մասին խոսելիս, մենք այս խնդիրներին անդրադարձ են կատարում տարբեր նախաձեռնությունների և ծրագրերի միջոցով։ Դրանք մշտադիտարկման ուրեմն նախաձեռնություններն են, դրանք ռազմավարական դատավարություն ներկայացնող գործերն են, որոնք որ կարող են փոխել որոշակի պրակտիկա, դա հասարակության իրազեկման հարցերն են, որոնք որ ուղված են հասարակությանը տեղեկացնելու տվյալ խնդիրների մասին և ձևավորելու անհանդուրժող վերաբերմունք հենց այս խնդիրներին։ Այս միջոցառումը, որը որ կազմակերպվել էր մեր հիմնադրամի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի, ինչպես նաև խոշտանգումների ենթարկված ուրեմն անձանց վերականգնման միջազգային խորհրդի կողմից ուներ նպատակ ձևավորել մասնագիտական կարողություններ այն պրոֆեսիոնալ համայնքների ներկայացուցիչների մոտ, որոնց գործունեությունը ուղղակիորեն ուղղված է խոշտանգումները կանխարգելելուն։ Այս միջոցառումը իր տեսակետից յուրահատուկ էր, որովհետև այստեղ հավաքվել էին երեք մասնագիտությունների տեր մարդիկ, իրավաբաններ, հոգեբաններ և բժիշկներ,
որոնց փող համագործակցված ուրեմն գործունեությունը կարող է նպաստի խոշտանգման փաստերի արձանագրմանը, դրանց փաստավորմանը, գնահատական տալուն, ինչը դառնում է բավականին ուժեղ գործիք դատարանում դատական կարգով խնդիրները ուրեմն վերհանելու և իրավունքները պաշտպանելու։ Ստամբուլյան արձանագրությունները, դրանք մի գործիք են, որոնց որ կիրառումը բավականին արդյունավետ ձևով ապացուցվել է աշխարհի մի շարք երկրներում։ Դրանք դա գործիք են, որը հնարավորություն է տալիս բժիշկներին, իրավաբաններին և հոգեբաններին հստակ համակարգված ձևով արձանագրել և գնահատել փաստը, որը հետագայում կարող է դառնա ուրեմն դատարանում ապացույց։ Սրանց կիրառումը մեծ նշանակություն ունի տվյալ դեպքերի բացահայտման, ինչպես նաև կանխարգելման տեսակետից։ Մեր հանրապետությունում խոշտանգման հետ կապված խնդիրները բավականին մեծ ուրեմն ընդգրկուն դրսևորում ունեն, դրանք և իրավական կարգավորման հարց են, և գնահատման հարց են, մեկնաբանման հարց են, դատարանում գնահատականի արժանանալու հարց են, և մենք կարծում ենք, որ այս արձանագրությունների մասին տեղեկացնելը և սա որպես գործիք դարձնելը այդ խնդիրների դեմ պայքարող ուրեմն համայնքի մարդկանց իրավապաշտպանների համար կարող է դառնալ բավականին ազդեցիկ միջոց։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը իրավապաշտպան կազմակերպություն է, մենք իրականացնում ենք մարդու իրավունքների մշտադիտարկում փակ և կիսափակ հաստատություններում, ինչպես նաև իրականացնում ենք ռազմավարական դատավարություններ, հանդես են գալիս օրենսդրական նախաձեռնություններով։ Մեր պրակտիկայում բազմիցս առնչվում ենք խոշտանգման դեպքերին, գործ ունենք խոշտանգում ապրած անձանց հետ, ինչպես ընդունված ասել խոշտանգման զոհերի հետ, և գաղափարը դասընթացի կազմակերպման հենց պրակտիկայից բխող խնդիրների հիման վրա ծագեցին։ Դասընթացը կազմակերպվել է բացահայտորեն հիմնադրամներ կազմակերպության հետ համագործակցությամբ, ինչպես նաև ֆինանսական աջակցությամբ, բայց սա մեր առաջին դասընթացն է դասընթացների շարքից, որը մեր ծրագրերից պլանավորված է, մեր ծրագրերից մեկով ծրագիրն է մարդու իրավունքները դեպի համայնքներ։ Ծրագիրը իրականացվում է մարդու իրավունքների տուն Թբիլիսիի հետ համագործակցությամբ։ Մեր կազմակերպությունը հանդիսանում է մարդու իրավունքների տուն տան հիմնադիր կազմակերպություններից մեկը, սա իրավապաշտպան կազմակերպությունների ցանց է 11 կազմակերպություններից բաղկացած։ Ծրագիրը, որի շրջանակներում կազմակերպեցինք այս դասընթացը, ինքը երամյա ծրագրի մի մասն է։ Կազմակերպությունը այս ծրագրի մի կոմպոնենտի համար է պատասխանատու, դա կրթական կոմպոնենտն է, այսինքն կազմակերպելու են 3 դասընթացներ, առաջինը սա էր, որն ուղղված էր Ստամբուլյան արձանագրությունների վերաբերյալ իրազեկմանը, գիտելիքների ուղղված էր Ստամբուլյան պրոտոկոլի գիտելիքների ձեռքբերմանը, իսկ հաջորդ դասընթացները կլինեն նույնպես խոշտանգումների վերաբերյալ իրազեկմանը, կրթմանը արդեն լրագրողների համար և հատկապես ընտանեկան բռնության զոհերի հետ աշխատանքի վերաբերյալ։ Բայց կոնկրետ այս դասընթացի հետ կապված պրակտիկայում ունենք խնդիրներ զոհի հետ աշխատանքի հետ կապված, այստեղ կարևոր է ոչ միայն իրավական ասպեկտը խնդրի, այլ նաև զոհի հետ հոգեբանական աշխատանքը, որը պակասում է իրավապաշտպան կազմակերպությունների աշխատանքում, և մենք հասկացանք, որ մեզ պետք են ավելի էֆեկտիվ գործիքներ արձանագրելու, փաստաթղթավորելու համար խոշտանգումները։ Նշեմ, որ մեր կազմակերպությունը հանդիսանում է նաև քրեակատարողական հիմնարկներում և մարմիններում դիտորդական խմբի անդամ, և այստեղ առկա է խնդիր
խոշտանգման դեպքերի բացահայտման հետ կապված խնդիրը բազմապրոֆիլ է, հիմնականում խնդիրը կանում է նրանում, որ խոշտանգման զոհը չի ցանկանում հայտնել դրա մասին, ու այստեղ պետք են հատուկ գիտելիքներ, ոչ միայն իրավաբանական, այլ նաև հոգեբանական տեսակետից, որպեսզի կարողանանք փաստաթղթավորել, հա, արձանագրել խոշտանգումը, կարողանանք աշխատել զոհի հետ։ Շնորհակալություն, ես կխնդրեմ Ջեյմսին անդրադառնա իրենց կազմակերպության, իր կոմիտեի ներկայացրած կազմակերպության, այսպես ասած, առաքելությանը այս ոլորտում, ինչ է անում տվյալ կազմակերպությունը, ինչ առաքելություն ունի և, այսպես ասած, այն ցանկալի նպատակը, որ ինքը ուզեր հասնել տվյալ կազմակերպությունը։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, որ առիթ եք ընձեռել մի փոքր պատմել մեր կազմակերպության մասին։ Անդամակցային խոշորագույն կազմակերպությունն է այս ոլորտում աշխարհում, 144 անդամներ ունի 72 պետություններից։ Բոլոր անդամ կենտրոնները նվիրված են խոշտանգումից և դաժան վերաբերմունքից տուժածների ամոքման գործին։ Անդամակցային այս կազմակերպությունը առանձնանում է նրանով, որ անդամներն են վարում մեր աշխատանքը, առաջ տանում մեր աշխատանքը, պարզում առանձին երկրներում և տարածաշրջաններում առկա կարիքները և ըստ այդմ առաջ տանում մեր աշխատանքը։ Հարց. Փաստաթղթային արձանագրումը և քննությունը ինչ կապ ունեն տուժողների վերականգնման, առողջացման հետ։ Մեր կազմակերպության համար խոշտանգման և դաժան վերաբերմունքի փաստաթղթային արձանագրումը խոշտանգման դեմպայքարի 3 հիմնասյուներից մեկն է խոշտանգման կանխարգելման, քրեական հետապնդման և տուժողների հատուցման։ Առաջին ասին անհրաժեշտ է, որպեսի պետությունը և քաղաքացական հասարակությունը արդյունավետ հիմքեր ունենան, որպեսի քննեն և փաստաթղթային արձանագրում իրականացնեն։ Մեր կազմակերպությունը IRCT-ն առաջիններից էր, որոնք ներգրավեցին Ստամբուլյան արձանագրության մշակմանը 90-ականների վերջին։ Ստամբուլյան արձանագրության մշակման ուղղությամբ աշխատած պորտագետներից շատերը մինչ օրս մեր կազմակերպության մասնագիտական ցանցի անդամներ են և ունենք դատապաշտպանական պորտագետների խումբ։ Մեր պորտագետներից մեկ այդ խմբի անդամ է։ Նրանց մասնագիտական գիտելիքները փորձում ենք փոխանակել արձանագրման բազմաթվային արձանագրման ոլորտում աշխարհով մեկ վերջին տասնամյակում 20-30 պետություններում։ Մեքսիկայում, Թուրքիայում, Թայլանդում, Շվեդիայում, Վրաստանում և հասցեական ձևով և ընդլայնողական մեխանիզմով։ Այս մոտեցումներն ըստ մեզ շատ լուրջ արդյունք են տալիս քաղաքացական հասարակությանը, ինչպես նաև կառավարությանը, որպեսզի վերջիններս սկսեն հայտնաբերել, արձանագրել և քննել խոշտանգման դեպքերը խոշտանգիչներին և խոշտանգում կատարողներին, կանգնեցնելու արտահայտության առջև և հատուցում, փոխհատուցում ապահովելու տուժածներին։ Հիմնականում այս նպատակներով ենք մենք այստեղ հավաքվել և շնորհակալ ենք մեզ այստեղ հրավիրելու համար։ Ուսի ներկայացնենք մեր գիտելիքները, մեր փորձը և Հայաստանի փորձից և գիտելիքներից դասեր քաղենք այն ռազմավարության և գործիքների վերաբերյալ, որոնք դուք եք օգտագործում այստեղ, որպեսզի այս համաշխարհային հանրույթի շրջանակում մենք կարողանանք սկսել պայքարել խոշտանգման դեմ և փորձել արմատախիլ անել այն և վերականգնել առողջացնել և հատուցում տալ տուժածներին։ Շնորհակալություն, Ջեյմս, կարևոր է իհարկե միջազգային փորձը տեսնել, թե ինչպես է այս ամեն ինչը տեղի ունենում այլ երկրներում։ Այս առումով ես կուզեի խնդրել Ռուսուդանին, որպեսզի ներկայացնի միջազգային փորձը այս մեխանիզմների կիրառման, մի քիչ խոսի, քանի որ ինքը Վրաստանից է, Վրաստանի փորձի մասին, թե ինչպես է այդ ամեն ինչը տեղի ունենում և եթե կարող եք ներկայացրեք նաև միջազգային փորձից ելնելով, որ պետություններում կամ որ խումբ պետություններում ինչ դժվարությունների են հանդիպում զարգացող դեմոկրատիայի երկրներում, այսպես ասած, ինչ դժվարությունների են հանդիպում այս մեխանիզմների կիրառման հետ կապված։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե միջազգային փորձ կա և
մոտ 15 տարի է ինչ Ստամբուլյան արձանագրության կիրառությունը տարբեր երկրներում իրականացվում է սկիզբը առել բազմաթիվ երկրներում պատիվ եմ ունեցել այս գործընթացին մասնակցելու եւ այստեղ եմ որպեսզի այս փորձը ներկայացնեմ թե ինչպես լավագույնս կյանքի կոչել Ստամբուլյան արձանագրությունը եւ գիտելիքներ փոխանակել փաստաթղթի որոշ մանրամասների վերաբերել, որոնք հասկանալը մի փոքր դժվար կարող է լինել։ Եթե խոսում ենք միջազգային փորձի մասին, ապա մենք կարող ենք ասել, որ կիրառության և իրականացման տարբեր ձևեր կան տարբեր պետություններում, ելնելով իրավիճակի առանձնահատկություններից, ելնելով նախապատմությունից, իրավիճակի օրենսդրությունից և իհարկե տարբեր երկրներում առկա կամքից։ Եթե խոսում ենք միջազգային փորձի մասին և իրականացման, համատեղ իրականացման հնարավորությունների մասին, ապա այսօր կարելի է ընտրել լավագույն ուղին, որով Հայաստանը կարող է սկսել իրականացնել այս ամենը և աշխարհի փորձը հաշվի առնելով գտնել լավագույն և ամենակարճ և ամենարդյունավետ ուղին, որով երկիրը կարող է սկսել գործընթացը և նաևս կարճ ժամկետում հասնել նպատակներին։ Ես նաև իմ երկրի ներկայացուցիչն եմ այստեղ, շնորհակալություն այդ հարցի համար։ Վրաստանը առաջին պետություններից էր, որոնցում տեղի ունեցավ Ստամբուլյան արձանագրության իրականացում։ Աշխատանքը ավելի քան 10 տարի առաջ սկիզբ առավ և ես մասնակցել եմ դեռ այս գործընթացի սկզբից։ Եվ իրականացման 10-ամյա փորձը արդեն ցույց է տալիս, որ countries like Georgia Հայաստանի նման պետությունները ունեն առանձնահատկություններ, որոնք նույն տեսակի իրավական համակարգ են ունեցել անցյալում եւ վրացական փորձն ստիս շատ կարեւոր է հարևան պետությունների համար, հատկապես որովհետեւ մենք ընդհանուր ժառանգություն ունենք միևնույն ժամանակ ազգամշակութային բավական շատ ընդհանրություններ ունենք Ստամբուլյան արձանագրության իրականացմամբ մշակութային, իրավական, իրավիճակային առանձնահատկությունները շատ լուրջ տեր են խաղում։ Վրացական փորձը շատ օգտակար կարող լինել հայ գործընկերների համար։ Եթե խոսում ենք Վրաստանում ներդրման իրականացման մասին, ապա պիտի ասեմ, որ այս գործընթացը բավական դժվար էր սկզբում և մենք լուրջ մարտահրավերների հանդիպեցինք, շատ բաներ արեցինք երկրում, կարելի է ցուցակ թվարկել, սկսած օրենսդրության փոփոխություններից, վերջացրած բուն փաստաթղթային արձանագրմամբ։ Ոչ կառավարական հատվածը շատ ակտիվորեն մասնակցեց այս ամենին, բայց և այնպես իրատես լինելով պիտի ընդգծենք, որ մինչ օրս Վրաստանը շատ անելիքներ դեռ ունի, գործընթացը հավատված չէ, մենք դեռևս ներդրման փուլում ենք, որը ցույց է տալիս բոլոր այն պետություններին, որոնք պատրաստվում են հիմա ձեռնամուխ լինել իրականացմանը, որ Ստամբուլյան արձանագրության ներդրումը մեկօրյա աշխատանք չէ, եռանդուն աշխատանք է պահանջվում և ուրեմն եթե մասնագետները պարզեն, որ իրենց առջև ծառացող դժվարությունները բարդ են խրտին են, դեռ չի նշանակում, որ ամեն ինչ մեկ օրում կարելի է լուծել կամ մեկ ամսում կարելի է հաղթահարել։ Այս գործընթացը շատ հետաքրքիր է ինքնին, որովհետև Ստամբուլյան արձանագրության և միջազգային չափորոշիչների ներդրումը, որոնք Ստամբուլյան արձանագրության մեջ նշված են, զարգացնում են հմտությունները, ապահովում են խոշտանգման քննության գիտելիքներ և տարրական միջազգային հմտություններ են հաղորդում մասնագետներին իրենց առօրյա աշխատանքի կատարման լավագույնս կատարման համար։ Ուստի անձամբ ինձ համար որպես մասնագետիս և իմ երկրի մասնագետների համար Ստամբուլյան արձանագրության սկզբունքները շատ լավ հնարավորություն են ձեռել ավելի լավ տեղեկանալու այն հմտություններին, որոնք միջազգային տեսանկյունից շատ են տարբերվում
անցյալի գործելակերպից։ Սա շատ հետաքրքիր հաճելի գործընթաց է, ինչպես արդեն ասել եմ, տեսել եմ այս օրերի ընթացքում։ Out of our participants, մեր մասնակիցներից professionalism and the basic նրանց արհեստավորությունը եւ նրանց ունեցած գիտելիքների մակարդակը կամքը պատրաստակամությունը ընդունելու սա այս սկզբունքները շատ բարձր է այսինքն դրամատրվածությունը շատ դրական է գործընթացը շատ մեծ հաջողությամբ կփսակվի ուստի մենք կարող ենք մեր օժանդակությունը ցուցաբերել եւ մեր բարեկամական ձեռքը միշտ մեկնած է Շնորհակալություն Ռուսուդան։ Ես խնդրեի Դավիթ ինչու բանում եք դուք ավելացնելու, դուք ավելացնեք եւ արդեն անդրադառնանք հայաստանյան իրավիճակին, կխնդրենք Արային որպես փաստաբան ներկայացնի, թե ինչ է կատարվում Հայաստանում, նշվեց որ մարդիկ հակված չեն շատ դեպքերում նաեւ բողոքել եւ իրենց հանդեպ իրականացում են խոշտանգումներ, այս ոլորտում ինչ խնդիրներ ունենք մենք հիմնական։ Խնդրեմ Դավիթ, դուք ավելացրեք եւ հասկանք այդքան։ Շնորհակալություն։ Ես մի շատ կարևոր բան եմ ուզում ավելացնել։ Մեր հիմնադրամը 10 տարուց ավել օժանդակում է տարբեր տեսակի օժանդակում է ուրեմն տարբեր ոլորտներում մշտադիտարկում իրականացնող հասարակական նախաձեռնությունների։ Դրանք քրեակատարողական հիմնարկներում մշտադիտարկում քաղաքացիական վերահսկողություն իրականացնող խումբն է։ Ոստիկանության ենթակայության տակ գտնվող նախնական կալանքի վայրերի ուրեմն քաղաքացիական վերահսկողություն իրականացնող խումբն է եւ մի քանի տարի մենք աջակցել ենք հատուկ կրթական հաստատություններում քաղաքացիական վերահսկողություն իրականացնող մշտադիտարկման խմբին եւ ես ուզում եմ նշեմ որ մենք խոշտանգումների վատ կամ անմարդկային վերաբերմունքի մասին խոսելիս բախվում ենք այնպիսի իրավիճակի, որ փակ եւ կիսափակ հաստատություններում, որտեղ որ դրանք կարող են տեղի ունենալ, հա, նաեւ նշեմ, որ հոգեբուժական հաստատություններում, ուրեմն մշտադիտարկում իրականացնող նախաձեռնությանն ենք օժանդակել եւ մի քանի տարի առաջ նաեւ օժանդակել էինք ծերանոցներում եւ մանկատներում իրականացվող մշտադիտարկմանը։ Այսինքն սրանք այն Սա այն ցուցակն է հաստատությունների, որտեղ պոտենցիալ կարող է տեղի ունենալ մարդու նկատմամբ վատ կամ անտմարտկային վերաբերմունք կամ խոշտանգում։ Եվ մենք բախվել ենք մի իրավիճակի հետ, որ համակարգի շատ աշխատողների մոտ պատկերացում այս երևույթների մասին չկա։ Եվ որոշակի գործողություններ, որոնք որ կարող են իրականացվել, օրինակ, հա, հատուկ կրթական հաստատություններում երեխաների նկատմամբ ինչ որ պատժի իրականացում, ինչ որ պատժի տեսակի իրականացում, ասենք օրինակ վատ պահելու համար ճաշից զրկել, հա, մեկնաբանությունը շատ հաճախ սա կարող է ընկալվել որպես նորմալ երևույթ, վատը պահել իրան պարժել է։ Այս նման երևույթների ընկալումը ամենակարևոր նպատակն այս նման երևույթների ընկալումների փոփոխությունը։ Սա կարող է լինի մի քանի ճանապարհով, հա, կարող է լինի քաղաքական կամքի դրսևորման, որ որոշվում է եւ չի արվում եւ այն մարդիկ, ովքեր որ իրականացնում են, ենթարկվում են պատժի, կարծում եմ, որ պատժի հետ կապված արան ավելի մանրամասն են կասի, թե ինչ մենք ունենք վիճակագրություն խոշտանգման դեպքերի հետ կապված եւ ուրեմն համակարգված մարդու իրավունքների պաշտպանության տեսակետից մշակված պայքարի արդյունքում, այսինքն վերհանրեն գործերը, բացահայտվեն գործերը, դրանց տրվի գնահատական, դա փաստագրվի եւ համապատասխան իրականացվեն դրանից բխող քայլերը։ Մեր սեմինարը եւ երբ որ մենք խոսում ենք այս գնահատման մասին, մենք սեմինարի ընթացքում հասկացանք, որ դա մի ոլորտի մասնագետների գործունեության կամ պրոֆեսիոնալիզմի շրջանակում չի կարող տեղի ունենալ։ Անպայման գնահատման մեջ շատ մեծ դեր ունեն հոգեբանները եւ բժիշկները, որովհետեւ այդ վատ վերաբերմունք, անմարդկային վերաբերմունք կամ խոշտանգում այս ձևակերպումների գնահատականը շատ ուղղակիորեն առնչվում է իրենց մասնագիտության հետ։ Շատ հաճախ մենք բախվում ենք մի իրավիճակի, որտեղ որ գնահատումը պիտի տեղի ունենա կամ կարող է տեղի ունենա, երբ որ այդ վատ անմարդկային վերաբերմունքը կամ խոշտանգումը տեղի ունեցել շատ ավելի առաջ։
Այսինքն իր հոգեբանական հետևանքների գնահատումը հնարավորություն է տալիս խոսել փաստի մասին։ Ինչը որ մեր իրականության մեջ դեռևս չունի այն մեծ ուրեմն կիրառումը, ինչը որ կարող էր ունենալ։ Եվ նման ուրեմն գնահատականները տալով ներկայացնելով դա հանրությանը, մենք ակնկալում ենք ունենալ որոշակի նաև բացի այդ արարքները իրավական գնահատական տալուց, մենք ակնկալում ենք ունենալ նաև որոշակի ուրեմն վերաբերմունքի ու մտածողության փոփոխություն։ Քանի որ Հայաստանը ստանձնել է պարտավորություններ, հա, այս երևույթների դեմ պայքարի, մենք առաջնորդվելով դրանով այդ միջազգային պարտականություններով խոշտանգումների դեմ պայքարի կամընտրական արձանագրության ստորագրելուց եւ դրա կիրառելիությունը ապահովելու տեսակետից մենք ունենք, պետությունը ունի պարտավորություն եւ մեր ուրեմն աշխատանքները ուղղված են այդ փակ կիսափակ հաստատություններում նման պարտավորություն ստանձնած պարտավորության ամբողջական իրականացման հասնելուն։ Մարդիկ, ովքեր գտնվում են այդ հաստատություններում, իրանք արդեն խոցելի խավի պատկանող մարդիկ են, արդեն ունեն որոշակի սահմանափակումներ եւ գտնվելով այդտեղ իրանց ավելի խոցելի դառնալը ենթարկվել է նման ուրեմն բացասական հա արարքների դրսևորման, հավանականությունը դրան մի քանի անգամ մեծանում է եւ մասնագետների մոտ կարողությունների պատրաստելը պայմանավորված էր ոչ միայն զուտ պայքարելով դեպքերը վերհանելով եւ դրանց տալով իրավական գնահատական, այլ նաեւ փորձել կրթել այդ հաստատությունների աշխատակիցներին հասարակությանը, որը որ կհանդիսանա կանխարգելիչ ուրեմն մեխանիզմ, կանխարգելիչ մեթոդ պրոբլեմի հետ կապված։ Մի շատ կարևոր բանել եմ ուզում ասեմ, որը ստեղ քննարկվեց մեր մասնակիցների հետ եւ աշխարի բազմաթիվ երկրներ ունեն, կան մասնակիտացված կառույցներ աջակցություն ցուցաբերելու խոշտանգումների զոհերին։ Մարդիկ դրանից հետո մարդկանց կյանքը, այդ վատ վերաբերմունքի անմարդկային կամ խոշտանգման ենթարկված մարդկանց կյանքը արմատապես կարող է փոխվի։ Վերաբերմունքը աշխարին, մարդկանց, իր սեփական անձին, միջանձնային հարաբերություններին, ապագային գործունեությանը, բոլոր իմ թվարկածները կարող են ունենալ շատ բացասական ազդեցություն։ Եվ մենք նաև քննարկում էինք այստեղ հնարավոր ուրեմն նման ծառայության ունենալու հարցը։ Մի բանը շատ ուրախալի էր, որ պոտենցիալը, որը որ կար իրավաբանների, բժիշկների, մասնագետ հոգեբանների մոտ, որոնք որ ներկայացված են այստեղ, շատ խոստումնալից էր եւ մենք կարծում ենք, որ համատեղ գործունեության նախանշաններ միանշանակային եւ մենք կարծում ենք, որ այդ բոլոր մասնագիտությունների ներկայացուցիչների համատեղ ջանքերը կբերեն նրա արդյունքին, ինչին որ մենք ակնկալում էինք։ Շնորհակալություն։ Արա, հիմա մենք լսեցինք ընդհանուր կոնտեքստը խնդրի, Հայաստանում իրավիճակի մասին ինչ-որտեղ անդրադարձեր եղավ, ես հիմա կխնդրեմ ձեզ ուղղակի պրակտիկ առումով ներկայացնել Հայաստանում ինչ խնդիրներ ունենք։ Երեք հիմնասյուներ նշվեց՝ բացահայտման, քննման և զոհերի այդ տուժածների հատուցման հարցերում, հա։ Այս երեք տեղերում շատ հաճախ լինում է, որ մարդիկ անգամ չգիտեն ուր դիմել, երբ որ իրենց խոշտանգման են ենթարկում, կամ հույս էլ չունեն, որ դիմելու դեպքում ինչ-որ բան, այսպես ասած, ցալետից կշարժվի և իրենց գործը պատճառ ձևով կքննվի, ապացույցները կվերցնեն և դատարանում կներկայացնեն։ Դատարաններում լինում են դեպքեր, երբ որ մարդիկ դատարանում բերված փաստերը, այս մարդ, որ ասում է, ինձ խոշտանգման արդյունքում են վերցրել, կորզել այդ բացատրությունները, դատարան անգամ հաշվի չի առնում։ Այս առումով մենք ինչ իրավիճակում ենք, արդյոք կա որոշակի տեղաշարժ այս ոլորտում, տարեց տարի ինչ-որ դեպքեր լինում են, ինչ տենդենց եք տեսնում, խնդիրներ, տենդենց։ Ցավոք սրտի, Հայաստանում վիճակը այս առումով խիստ բացասական է, նախ ստեղ հնչեց այն հարցը, թե ինչու անձինք չեն ցանկանում հաղորդումներ տալ խոշտանգման հետ կապված դեպքերի վերաբերյալ։ Նախ ստեղ առաջին խնդիրը կայանում է նրանում, որ մարդկանց մտածելակերպն է պետք փոխվի, իրագիտակցությունը։ Զոհի մոտ չկա վստահություն, որ եթե նա այդ իր նկատմամբ անմարդկային վերաբերմունքի կամ խոշտանգման մասին բարձրաձայնի
ինչ որ մեկին ասի, ապա դրանով իրավիճակը չի կարող հետագայում ավելի պատանալ, չկա վստահություն։ Հակառակը, որպես կանոն, նման անձինք խուսափում են դրա մասին բարձրաձայնել, ունենալով հիմնավոր մտավախություն, որ վաղը մյուս օրը նույն պաշտոնյան կամ քրեակատարողական հիմնարկի աշխատողը նրա նկատմամբ կշարունակեն նույն բռնությունները, անմարդկային վերաբերմունքը։ Սա շատ լուրջ խնդիրներ է ստեղծում այն առումով, որպեսզի խոշտանգման կամ անմարդկային վերաբերմունքի դեպքերը սկսեն բացահայտվել։ Սա խնդիրների առաջինը։ Երկրորդ խնդիրը նաև, որ հաճախակի ոչ զոհը, ոչ էլ քրեակատարողական հիմնարկների կամ փակ կամ կիսափակ հաստատության աշխատողները անգամ տեղեկություն չունեն, որ իրենց գործողությունները կարող են դիտվել միջազգային չափորոշիչների համաձայն որպես անմարդկային վերաբերմունք կամ վատ վերաբերմունք։ Այսինքն դա իրանց համար ընկալվում է որպես սովորական երևույթ, և բնականաբար դրա մասին չեն էլ խոսում, չեն էլ ասում։ Հաջորդ խնդիրը, որը որ մենք ունենք, դա այն սակավաթիվ դեպքերն են, երբ զոհը համաձայնվում է վատ վերաբերմունքի կամ խոշտանգման հետ կապված հանգամանքների մասին բարձրաձայնել, դիմել իրավապահ մարմիններին, սակայն քննությունը պատշաճ չի իրականացվում։ Այս առումով կա իհարկե օրենսդրական լուրջ խնդիրներ, ես հույսով եմ, որ մեր կառավարությունը քայլեր կձեռնարկի մեր օրենսդրությունը միջազգային ստանդարտներին համապատասխանեցնելու ուղղությամբ, որպեսզի հնարավոր լինի արդյունավետորեն քննություն կատարվի։ Այսօրվա մեր օրենսդրությունը առաջի հերթին զոհին չի տալի մի շարք իրավունքներ, որպեսզի նա կարողանա մասնակցել այդ պրոցեսին որպես լիարժեք կողմ։ Հաղորդումների հիման վրա այս վերջերս տենդենց է նկատվում, որ սկսել են հարուցել քրական գործեր, մինչ այդ չէին էլ հարուցում, նյութերով մերժում էին, բայց հիմա թեպետ հարուցում է, քննությունը կատարվում է մակերեսորեն, ձևականորեն մի քանի անձանց հարցաքննություն է իրականացվում, բնականաբար խոշտանգման ենթարկված անձի ցուցմունքները համադրում են պոտենցիալ խոշտանգողների ցուցմունքների հետ, ոչ մի խոշտանգող ցուցմունք չի տա, որ ինքը ուժը կիրառել անձի նկատմամբ, և այս առումով մեկի ցուցմունքը համադրելով մի քանի անձանց ցուցմունքների հետ, խոշտանգվողի ցուցմունքները համարում են ոչ արժանահավատ, և քրական գործը կարճում են խոշտանգման դեպքի բացակայության կամ հանցակազմի ոստիկանության աշխատակիցների կամ քրեակատարողական հիմնարկների աշխատողների գործողություններում հանցակազմի բացակայության հիմքով։ Այսինքն օրենսդրությունը չի տալիս հնարավորություն, որ այդ պրոցեսի ընթացքում տուժողը հնարավորինս կարողանա իր իրավունքները ներկայացնել և պաշտպանվել։ Սա ուղղակիորեն հակասում է միջազգային ստանդարտներին, եվրոպական կոնվենցիային և այս արդիվ նաև եվրոպական դատարանի նախադեպերին։ Հաջորդ խնդիրը կայանում է նրանում, որ այն սակավաթիվ դեպքերում, երբ այն ու հանդերձ քրեական գործը հարուցվելուց հետո մտնում է դատարան, այսինքն ենթադրվում է, որ կա նաև հանցանք կատարող անձ, որը քննությամբ պարզվել է, ցավոք սրտի այս դեպքերում մեծամասնությամբ տվյալ անձանց գործողությունները բորակվում են որպես պաշտական դիրքի չարաշահում, պաշտական լիազորությունների չարաշահում։ Այսինքն ի վերջո էլի չեն կարողանում հասնել այն արդյունքի, որ անձը պետք է ենթարկվի քրեական պատասխանատվության հենց խոշտանգելու համար։ Մյուս խնդիրն էլ ի վերջո կայանում է նրանում, որ խոշտանգման ենթարկված անձը պետք է նաև ստանա փոխհատուցում, և բարոյական վնասի հետ կապված, և իր ծախսերի հետ կապված, և նաև անհրաժեշտ բուժօգնության։ Այստեղ ևս ունենք օրենսդրական խնդիրներ։ Իհարկե վերջերս օրենք ընդունվեց նաև բարոյական վնասի փոխհատուցման հետ կապված, բայց չունենք դեռ իրավակ իրար պրակտիկա, որից հնարավոր լինի հասկանալ ինչ չափի է դա լինելու, ինչ չափորոշիչներից է որոշվելու, այսինքն ունենք բազմաթիվ խնդիրներ և բազմաթիվ քայլեր, որպեսի կարողանանք հասնել հաջողության։ Այս մի քանի օրվա սեմինարը ուղղակի շատ լավ հնարավորություն տրվեց մեզ, որպես
եւ իրավաբանների եւ բժիշկների եւ հոգեբանների, որ համատեղ ջանքերի շնորհիվ կարողանանք անել հնարավոր կարողանանք անել այնպիսի քայլերը, որը հնարավորինս արդյունավետ կլինի խոշտանգման դեպքերի փաստաթղթավորման եւ հետագայում դատարաններում դրանք արդյունավետորեն ներկայացնելու համար։ Օրինակ, այսպես ասեմ, ես դեռ տեղյակ չէի որևէ գործի մասին, որով որ զոհին ենթարկեին հոգեբանական փորձակնության, հոգեբուժական փորձակնության պարզելու համար, արդյոք նա ենթարկվել է հոգեկան տրավմայի։ Այնինչ այս հանգամանքը խիստ անհրաժեշտ եւ կարեւոր է խոշտանգման դեպքը հաստատելու համար։ Պետությունը այս ուղղությամբ ոչ մի քայլ չի ձեռնարկում եւ չի էլ ուզում, որովհետեւ ցավոք սրտի մեր իշխանությունը ամենևին էլ տրամադրված չէ, որպիսի իր այս կամ այն պաշտոնյայի կողմից թույլ տրված խոշտանգման դեպքերը բացահայտվեն եւ մեղավոր անձին ենթարկվեն պատասխանատվության։ Հարա, ես մի հարց եւ մենք անդրադառնանք նաեւ այլ խնդիրների այս առումով։ Ինչի պետությունը բացահայտման շահագրգռված չէ, այսինքն ավելի հեշտ է խոշտանգումների միջոցով ապացույցներ կորզել մարդկանցից, ավելի հեշտ է նման ձևով գործ բացահայտել, եւ դա ինչի է բերում։ Բերում է ոստիկանության համակարգում պրոֆեսիոնալիզմի հետ կապված, որ կաղում է պրոֆեսիոնալիզմը։ Այս հետևանքների մասին նաեւ խոսենք, թե համակարգում ինչ խնդիրներ առաջանում, երբ որ պետությունը չի իրականացնում, չի ներդնում այս մեխանիզմները եւ էֆեկտիվ ձևով չի գործածում։ Խնդիրը կանում է նրանում, որ եթե հարցը վերաբերում է ոստիկանության աշխատողների կողմից բռնություններ ենթարկելու, որպես կանոն դա արվում է անձից ցուցմունքներ չակերտավոր ինքնախոստովանական ցուցմունքներ կորզելու նպատակով, դա եւ ոչ պրոֆեսիոնալիզմի մասին է խոսում, դա խոսում է նաեւ այն բանի մասին, որ ցավոք սրտի այսօր այսօրվա դրությամբ դեռ ոստիկանության մեջ դեռ կարծրացած այն մտածելակերպը կա, որ առանց անձին ծեծելու հնարավոր չէ պարզել ինչ է տեղի ունեցել։ Բազմաթիվ քրեական գործեր, երբ վերցնում նայում ենք հաստատքները, հետազոտում ենք ըստ իրենց հաջորդականության, հստակ երևում է, որ հարուցվել դեպքից մի քանի օր հետո անձին ձերբակալել են, բերման են ենթարկել ոստիկանություն, գործում դեռ ոչ մի ապացույց չկա, մեկ է անձը անմիջապես սկսում է տալ ինքնախոստովանական ցուցմունք, որ կատարել է մի շարք հանցագործություններ, որի վերաբերյալ անգամ բուժողները հաղորդում էլ չէին տվել ոստիկանություն։ Դրա հետ մեկտեղ, երբ համադրում ենք այդ անձի ասասները նաև նրա մարմնական զնության արձանագրության հետ, դեպքեր են իհայտ գալի, երբ նրա մարմնի վրա ԶՊՎ կամ քրեակատարողական հիմնարկ ընդունելիս տարբեր մարմնական վնասվածքներ կան։ Այս հանգամանքը կոչելու նպատակով որպես կանոն նաև բացատրություն է վերցվում անձից ոստիկանների ներկայությամբ այն մասին, որ այդ վնասվածքները ստացել է, օրինակ ասենք, վայր ընկնելուց կամ ինչ որ կենցաղային պայմաններում աշխատանքի ընթացքում եւ այլն եւ այլն։ Եվ դրանով իսկ փորձում են հետագայում նաեւ դուժողների զոհերի, խոշտանգման զոհերի հայտարարությունները այն սակավաթիվ դեպքերի, որ նրանց նկատմամբ խոշտանգում է տեղի ունեցել, նաեւ կասկածի տակ դնելու համար։ Մյուս հիմնարկներում, քրեակատարողական հիմնարկներում, բաց կիսաբաց քրեակատարողական հիմնարկներում եւ այլ հաստատություններում, որպես այդպիսին անմարդկային եւ դաժան վերաբերմունքը կամ խոշտանգումը որպես կանոն կիրառվում է անձանց ցավ պատճառելու եւ ֆիզիկական եւ հոգեբանական ցավ պատճառելու։ Դավիթ Եվոֆիլը, ես կուզեի դուք ներկայացնեք, դուք Դավիթ, դուք նշեցիք, որ պետությունը վերցրել է իր վրա կոնվենցիայի վրա պարտավորություններ եւ պետք է դրանք կիրառի։ Սակայն մենք գիտենք, որ դրա այդ պարտավորությունները, հատկապես որոնք որ վերաբերում են պետական պաշտոնյաների ինչ որ չափով, հա, պետական պաշտոնյաների հետ կապված խնդիրներ առաջացնելուն, դժվար թե պետությունը, հատկապես զարգացող ժողովրդավարություն երկրներում, գնա նման քայլերի, թեպետ եւ
պետք է շահագրգռված լինի, որովհետև ենթադրելի է, որ երբ որ պետության դեմ կայացվում են նման գործերով վճիռներ, պետությունը իր բյուջեով, բյուջեից է հատուցում խոշտանգման ենթարկվածների։ Այս առումով ես խնդրեի դուք ներկայացնեք քաղաքացիական հասարակությունը այսօր Հայաստանում, ինչքանով է պատրաստ արձագանքել պրոֆեսիոնալ տեղին այս նման իրավիճակների։ Մենք ունեցել ենք դեպքեր, երբ եղել են աղաղակող դեպքեր խոշտանգումների, մարդիկ են անգամ մահացել, քաղաքացիական հասարակությունը ինչքանով է պատրաստ դրանց էֆեկտիվ արձագանքելու։ Այս սեմինարներից մեկն էլ կարծեմ նաև դրան էր ուղված, որպեսզի կարողանային մասնագետները, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները էֆեկտիվ արձագանքել։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ այս հարցին նաև մեր գործընկերները կպատասխանեն։ Ես ուզում եմ նշել, որ մեր, եթե խոսում ենք քաղաքացիական հասարակության կարողությունների մասին, ապա իրավապաշտպան տեսակետից խնդիրները վերհանելու և դրանց հետևողական լինելու տեսակետից քաղաքացիական հասարակությունը բավականաչափ պատրաստ է և ունի այդ պոտենցիալը։ Խոշտանգումների վատ կամ անմարդկային վերաբերմունքի մասին խոսելիս, բոլոր այն գործերը, որոնք որ աղաղակող են, բոլոր այն գործերը, որոնք որ այս երևույթներին են առնչվում, դրանք ի վերջո դարձել են աղաղակող կամ հանրությունը դրանց մասին տեղյակ է եղել քաղաքացիական հասարակության ջանքերի շնորհիվ։ Եվ բայց գալիս է մի էտապ, որ մեր համակարգը, որը որ ժառանգություն է մնացած նախկին ուրեմն երկրից, ու այդ երկրում այս բոլոր երևույթները դրանք շատ ընդունված էին, հա, եթե մենք հիշենք հոգեբուժական հաստատությունները ինչ նպատակ էին ծառայում սովետական միությունում, մենք շատ լավ կարող ենք հասկանալ, թե մենք ինչ ժառանգության մասին ենք խոսում, կամ ոստիկանության, դատախազության, դատական համակարգի այն ժամանակվա փոխհարաբերությունները, որոնք որ ցավոք նաև այսօր էլ ինչ-որ տեղում միգուցե իրանց հետքն են թողել, մենք հասկանում ենք, որ քաղաքացիական հասարակությունը կարող է վերհանի, ինքը կարող է դրան տա իր գնահատականը, փորձի պայքարել, բայց ի վերջո գալիս հասնում է մի ատյան, որը որ դատարան է, որը որ պիտի որակի այդ հանցագործությունը և դրան տա պատասխան։ Արան շատ ճիշտ նշեց, որ մեր մեծագույն խնդիրներից մեկը, որ եթե նույնիսկ հաղորդումը լինում է և սկսում է քննություն, ի վերջո դա կարող է ավարտվի պաշտոնական դիրքի չարաշահման կամ լիազորությունները անցնելու ուրեմն որակումով, հա։ Եվրոպական դատարանի առաջի վճիռը Հայաստանի դեմ խոշտանգումների հետ կապված էր, և դա բավականին մեծ աղմուկ բարձացրեց։ Այս սեմինարի մեր այս 5 օրվա աշխատանքների նաև նպատակը հզորացնել քաղաքացիական հասարակության կարողությունները, գիտելիքներ տալով, որ ինչ հնարավոր գործիքներ կարելի է օգտագործել, և Ստամբուլյան արձանագրությունը հենց դրա մասին էր խոսում։ Մեր այս 5 օրվա աշխատանքները վերհանեցին մի շատ կարևոր խնդիր, որի մասին որ ես ուզում եմ նաև նշեմ, դա անկախ փորձագիտական եզրակացությունների և եզրակացությունների ուրեմն ինստիտուտի կայացման մասին է խոսքը, հա։ Մենք ունենք շատ էլի կարծրացրած մոտեցում, որ անպայման պիտի լինի ինչ-որ մի հիմնարկ կամ կա ինչ-որ մի հիմնարկ, որի եզրակացությունը միայն կարող է համարվել կամ ընդունելի դատարանի կողմից, այնինչ նույն մեր իրականությունը և նաև օրենսդրական հնարավորություն է տալիս ընդգրկել այլ փորձագետներ, և մենք ստեղ շատ կարևոր հարց ունենք դատարանի կողմից այդ փորձակնությունների ուրեմն ընդունման և դրանց դիտարկման ու քննարկման հարց, հա։ Եվ ես պիտի նշեմ, որ Ստամբուլյան արձանագրության սկզբունքներով պատրաստված եզրակացությունները դրանք այն եզրակացություններն են, որոնք կարող են Եվրոպական դատարանի մասին ենք խոսում, Եվրոպական դատարանում դառնալ քննարկման առարկա և հաշվի առնվել, հա։ Եվ մենք բնականաբար շատ ավելի արդյունավետ է, որպեսզի տեղական մակարդակներում լուծվեն այդ խնդիրները, որովհետև միջազգային դատական ատյաններում լուծման պարագայում մենք ուրեմն
կանգնում ենք ավելի ուրեմն բարդ իրավիճակների առաջ։ Նաև ուզում եմ նշեմ, որ բացի տեղական ուրեմն հասարակական կազմակերպությունների մշտադիտարկումների անցկացման արդեն ձևավորված բավականին լավ ուրեմն տրադիցիայից եւ կարողություններից հնարավորություններից պարբերաբար ձեկույցներ են հրապարակվում միջազգային կազմակերպությունների կողմից տվյալ երևույթների գնահատման հետ կապված, հա, ուրեմն CPT-ն ժամանակ առ ժամանակ այցելում է երկիր եւ պատրաստում է ձեկույցներ, այդ ձեկույցները մենք փորձում ենք դարձնել քննարկման առարկա, ինչն է այստեղ կարևորը, որ տվյալ ձեկույցները, որոնք վերաբերվում են խոշտանգումների վատ եւ անմարդկային վերաբերմունքին փակ ու կիսափակ հաստատություններում, այդ կազմակերպությունը իրականացնում է պետության հետ ուղակի քննարկելով, ներկայացնելով եւ բանակցելով։ Այսինքն, ստեղ մենակ քաղաքացիական հասարակության ուրեմն կարողություններն ու հնարավորությունները չեն։ Պետության ստանձնած պարտավորությունները ստիպում են պետությանը հաշվետու լինել այն միջազգային կառույցների առաջ, որոնց առջև ինքը այդ պարտավորությունը ստանձնել է։ Իրականում այդ պարտավորությունը ստանձնել է ինքը իրավական տեսակետից այդ կառույցների առաջ, բայց այդ պարտավորությունների բարոյական ու հումանիստական ստանձնված լինելը դա իր հասարակության ու իր ժողովրդի առաջ է, եւ ստեղ ես կարծում եմ, որ ուրեմն համակարգային մոտեցումը, այդ տարբեր ինստիտուտների կայացումը եւ ելի քաղաքացիական հասարակության հզորացումը դառնում է բավականին կարեւոր։ Դուք նշեցիք, որ տեղի են ունեցել նաեւ շատ ողբերգական ավարտով դեպքեր, որոնք որոնցից ինչ որ մեկը ստացել է իր ինչ որ պատասխան, ինչ որ մեկը չի ստացել, ես չեմ ուզում հիմա անուններ նշեմ, ասենք որ պաշտոնյաները ու մանունը, որ շոշափվել է ինչ որ գործերում, հետագայում ոչ թե պատժվել են, այլ հակառակ ունեցել են առաջ խաղացում, ես ուզում եմ ուղղակի նշեմ 2007 թվականին Լևոն Գուլյանի գործը, հա, որը որ մինչև հիմա չբացահայտվեց եւ ոչ մեկ դրա համար պատասխանատվություն չկրեց։ Այդ գործը եվրոպական դատարանում է եւ սպասվում է վճռի, հա, սա ողբերգական ավարտ ունեցող դեպք էր, որը այն ժամանակ իր դրա մասին բարձրաձայնելը, դրա հետ կապված եղել են երթեր, դրա հետ կապված եղել են քննարկումներ, դրա հետ քաղաքացիական հասարակությունը ինչ հնարավորություն ունեցել արել է։ Ուստեղ մենք եկանք հանգեցինք այն հարցին, ինչ որ 5-րդ տեղ քննարկվում էր, եղած վնասվածքների, հա, ակնհայտ երևույթների արժանահավատ գնահատական փաստագրել եւ արժանահավատ գնահատական տալը, որը որ այն ժամանակ տեղի չունեցավ։ Ես կարծում եմ, որ եթե մենք փորձենք սենց համակարգային մոտենանք, եւ այս մարագային կարծում եմ, որ պետությունը իր համապատասխան կառույցները, եթե համագործակցեն քաղաքացիական հասարակության հետ, լսեն վերհարված խնդիրները, առաջարկությունները, որոնք արվում են խնդիրները լուծելու հետ կապված, օգտագործեն ներուժը, միանշանակ կարող են հասնել հաջողության։ Հենց հիմա, հենց այս պահին Երևանում քննարկվում է քրեակատարողական համակարգի նկատմամբ քաղաքացիական վերահսկողություն իրականացնող մշտադիտարկ արդարության նախարարության մշտադիտարկման խմբի 2013 թվականի զեկույցը, որտեղ որ այս բոլոր խնդիրները, որոնք որ փաստագրվել են, ներկայացվում են, եւ շատ կարևոր է պետության եւ այդ համապատասխան կառույցների այնպիսի վերաբերմունք, որը չլինի ոչ արհամարական, որը չլինի ձևական, որը չլինի որը իր մեջ ունենա, որը չլինի շատ պաշտոնական միգուցե, այլ ինքը իրապես իր մեջ պարունակի իրավիճակը փոխելու ուղղված ցանկություն։ Խոշտանգումներն ու վատ անմարդկային վերաբերմունք, ինչպես նշեցի, մի անձի խնդիրը չի, մենք ստեղ քննարկում էինք, ինքը ունի անձի մակարդակում խնդիր, ընտանիքի մակարդակում խնդիր եւ համայնքի մակարդակում խնդիր։ Իսկ եթե մի մարդը ենթարկվում է խոշտանգման կամ վատ վերաբերմունքի, դա դառնում է ի վերջո հասարակության խնդիրը եւ հասարակության մոտ, հասարակության մեջ անառողջ հոգեկան մտնոլորտի եւ հոգեկան առողջության հետ կապված բավականին լուրջ հարցադրումներ։ Շնորհակալություն։ Ես ուղղակի կկրկնվեմ, բայց ուզում եմ ասել, որ քաղաքացիական հասարակությունը ունի պոտենցիալ արձագանքելու, համապատասխան արձագանքելու, ինչպես նաեւ կամք անընդհատ զարգացնելու հմտություններն ու գիտելիքները
մարդու իրավունքների պաշտպանության գործընթացում մասնակցություն ունենալու եւ հասարակության քաղաքացական հասարակության արձագանքը արտահայտվում է ոչ միայն բողոքի ակցիաների տեսքով, այլ նաեւ համակարգային բարեփոխումների առաջարկներով հանդես գալու գործում, այսինքն քաղաքացական հասարակությունը իրավապաշտպան կազմակերպությունը հանդես են գալիս նաեւ ինստիտուցիոնալ բարեփոխումների առաջարկներով։ Ուղղակի մեր երկրում Հայաստանի Հանրապետությունում պակասում է քաղաքական կամքը։ Շնորհակալություն Օֆելիա, ես քնդրեի Ջեյմսի եւ Ռուսուդանի եւս արձագանքային այս հարցին ավելի լայն կոնտեքստով, թե քաղաքացիական հասարակության առաքելությունը այս հարցերում ինչու է կայանում, ինչպես պետք է արձագանքեն ճիշտ եւ գրագետ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Խնդրեմ Ջեյմս։ Thank you very much for the question. I think just five days seminar. Եսանք շատ հմուտ եւ արդյունավետ մարդկանց Դավիթի եւ Օֆելիայի ասացի հետ համաձայն եմ։ Պետք է որպեսզի քաղաքացական հասարակությանը կառավարությունը գործելու հնարավորություններ ընձեռի, իր աշխատանքը անելու հնարավորություն ընձեռի։ Քաղաքացական հասարակությունը շատ կարեւոր մեխանիզմ է կառավարությանը ստուգելու, հսկելու, որպեսզի կառավարությունը վատ չվերաբերվի քաղաքացիներին։ Խոշտանգում է, ինչպես գիտենք, հանցանք է, որը պետք է գործի պետությունը կամ գործվում է պետության կողմից կամ պետության համաձայնությամբ կամ լրելիային համաձայնությամբ։ Ակնհայտորեն շատ իրավիճակներում պետության համար դժվար է դառնում արժանահավատ եւ անկախ քննություն կատարել իր իսկ նկատմամբ, իր իսկ կատարած գործողությունների նկատմամբ, այսինքն հատկապես խոշտանգման դեպքում քաղաքացական հասարակությունը առանցքային դերակատարում ունի։ Մենք պետք է հասկանանք, որ խոշտանգման ենթարկվող անձինք հատկապես խոցելի են, որովհետև խոշտանգման բուն նպատակն է անձին ոչնչացնելը, անձի անձը իջիկ դարձնելը, կամքը կոտրելը, եսի զգացողությունը իջիկ դարձնելը։ Դրա համար այս երևույթների դեմ պայքարը շատ լի է մարտահրավերներով եւ քաղաքացական հասարակությանը կոչ են կանում դժվարացների վերականգնման ուղղությամբ ամբողջական մոտեցում որտեղ Ստամբուլյան արձանագրությունը հենց ամբողջական մոտեցում է փաստաթղթային արձանագրման եւ քննության նկատմամբ։ Ուստի ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի քաղաքացիական հասարակությունը, ինչպես եւ արել է այս 5 օրերին, համախմբվի տարբեր խմբերը, բժիշկները, հոգեբանները, իրավաբանները, ակտիվիստները եւ սկսեն արձագանքել խոշտանգումից դուժացների հետ կապված բազմաթիվ խնդիրներին, դուժացների կրած վնասի բազմաթիվ դրսևորումներին, տառապանքի բազմաթիվ ձևերին, իսկ կառավարությունը քաղաքական հասարակությանը ընձեռի նման հնարավորություններ տանելու համար։ Շնորհակալություն, Ռուսուդան, խնդրեմ։ I will agree with my colleagues that society is very important. Հասարակության գործելու հնարավորությունը ընձեռելը։ Միջազգային փորձն էլ մեզ ցույց է տալիս, որ սա կարող է խոշտանգման դեմ արդյունավետ պայքարի գրեթե միակ մեխանիզմը լինել։ Քաղաքացական հասարակությունը պետք է ոչ միայն արձագանքի, այլ նաև քաջատեղյակ լինելով իրավիճակին, խոշտանգման բնույթին, դաժան վերաբերմունքի բնույթին ունենա բարձր իրազեկություն։ Ցանկանում եմ շեշտել մեկ հանգամանք։ Քաղաքացական հասարակությունը պետք է բացարձակապես տեղեկացված լինի, այսինքն գործընթացները պետք է լինեն թափանցիկ, եւ սա ուշ կարևոր է։ Վերջին մեկ բան եմ ուզում ավելացնել։ Միայն
մեկ դեպքում է հնարավոր։ Պետությունը պետք է հավուր պատշաճի արձագանքի, որպեսզի այս երևույթները կանխել լինի։ Երևույթներին պատշաճ կերպով արձագանքելը և դրանք հավուր պատշաճի քննելը միայն արդյունավետ մեխանիզմի դերը կարող են կատարել կանխարգելման, գործում խոշտանգումը և դաշնային վերաբերմունքը ապագայում կանխելու արդյում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Ռուսուդան, մենք փորձեցինք այս մեր քննարկման շրջանակներում հարցի տարբեր կողմերից բազմակողմանիորեն քննարկել, մեջբերելով միջազգային փորձը, Հայաստանում իրավիճակը, իրականացվող ջանքերը, պետական կամքի առկայության կամ բացակայության հետ կապված խնդիրները։ Ես ամփոփելով ուղղակի քննարկումը, ես կուզեի մեր բանախոսներին խոս տրամադրել, այսպես եթե կարելի է, հերթով երկու րոպեի շրջանակներում ամեն մեկդ յուրաքանչյուր ներկայացրեք ձեր ընդհանուր տպավորությունները նաև մեր քննարկումից և ձեր ամփոփիչ խոսքը։ Շնորհակալություն։ Խնդրեմ արա։ Շնորհակալություն։ Նշեմ, որ այս մի քանի օրվա ընթացքում տեղի ունեցած միջոցառման ժամանակ ձեռք բերեցինք գիտելիքներ, մասնավորապես մանրակրկիտ ծանոթացանք Ստամբուլյան արձանագրություններին, այսինքն մի գործիքի, որը հնարավորինս լավագույն ձևով հնարավորություն է տալիս հաստատխտավորելու ապացույցները խոշտանգման հետ կապված դեպքերի և հետագայում դրանք դատարան ներկայացնելու։ Այսինքն մեզ տրվեց մի գործիք, որի միջոցով նույնիսկ այս պահին, երբ օրենսդրական փոփոխությունները դեռ հնարավոր չէ անել, արդեն մենք կարող ենք լավագույնս մեր վստահորդների շահերը ներկայացնելու դատարանում։ Ես կարծում եմ, սա այն առաջի կարևոր քայլն էր, որը մնում է արդեն պրակտիկայում կիրառել, որպեսզի խոշտանգման դեպքերը հնարավորինս նվազեցվի, իսկ այն դեպքերը, որը որ տեղի է ունենում, մինչև դատարան հասնի և մեղավոր անձին ենթարկվեն քրեական պատասխանատվության, զոհերն էլ բնականաբար իր հերթին ստանան արդարացի փոխհատուցում։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ մի բան նշեմ, որ խնդիրը, որի մասին, որ մենք խոսում ենք, խոշտանգումները, վատկաման մարդկային վերաբերմունքը, դա հատուկա երևի աշխարի բոլոր երկրներին և այն բոլոր փակ ու կիսապակ հաստատություններին, որտեղ որ մարդիկ կարող են ենթարկվեն առնչվեն նման խնդրի հետ։ Շատ ճիշտ նշվեց, որ հաստատությունների թափանցիկ գործունեությունը ամենակարևոր հանգամանքներից մեկն է։ Երբ որ նման դեպքի մասին հայտնվում է տեղեկատվություն հասարակության մոտ և դրան բավարար չափով արդարացի ձևով չի տրվում պատասխան պետության կողմից, հասարակության վերաբերմունքը նման հաստատությունների նկատմամբ մնում է սեփական սուբյեկտիվ գնահատման մակարդակի վրա, այսինքն ամեն անհատ իր սեփական գնահատականն է տալիս, և վստահությունը նման հաստատությունների նկատմամբ երբևիցե չի կարող բարձրանալ։ Որքան միջոցներ, որքան հնարավոր եղանակներ ծախսեն պետությունը կամ նման հաստատությունները իրենց գործունեությունը ավելի լավ ներկայացնելու կամ հեղինակությունը բարձրացնելուն ուղված ուրեմն միջոցառումներ իրականացնեն հասարակության մոտ ձևավորելու կարծիք, մի դեպքը, թեկուզ եթե դա տեղի ունենա 10 տարվա ընթացքում և դա չգտնի իր արժանի արդարացի իրավական գնահատականը, որևիցն ձևով այդ հաստատության ուրեմն հեղինակությունը կամ վստահությունը չի կարող բարձրանալ հասարակության մոտ։ Վստահության բացակայության պատճառ արդյունքում, հա, հասարակական պետական կառույցների և ինստիտուտների նկատմամբ ունեցած գնահատականով պայմանավորվում է մեր հասարակության ի վերջո զարգացման և բարեկեցության նաև ուրեմն հանգամանքը։ Ինչքանով ենք մենք հասարակության անդամներ վստահում, ինչքանով ենք մենք պատրաստ որոշակի խնդրի առաջացման ժամանակ օգնել այդ հաստատություններին, հա, և ես կարծում եմ, որ այս տեսակետից մենք բավականաչափ աշխատանք ունենք անելու և նաև քաղաքացիական հասարակությունը եւս, մասնագետները եւս ցույցնալու ու ներկայացնելու, թե ինչ դրական արդյունքների կարող է հանգեցնել համատեղ գործողությունները։
բազմաթիվ հարցեր քննարկվեցին սեմինարին։ Մենք բոլորս հասկացանք, որ խնդիրը, որին որ մենք ուզում ենք անդրադարձ կատարել, ինքը պահանջում է միայն համակարգային մոտեցում, եւ միայն այդ համակարգային մոտեցման արդյունքում եւ համատեղ համագործակցությամբ, ուրեմն համապատասխան պետական կառույցների հետ կարելի է դրանք լուծել, եւ մի քայլ առաջ տանել հասարակության բարեկեցության հարցը, հա, բարեկեցության վիճակը եւ վստահությունը պետական կառույցների նկատմամբ։ Դասընթացը առաջին փորձն էր կազմակերպել, առաջին փորձն էր համատեղել մի քանի տարբեր մասնագիտությունների մարդկանց, իրավաբանների, իրավապաշտպանների, բժիշկների, հոգեբանների, եւ ցույց տալ, որ խոշտանգման դեմ պայքարը դա ոչ միայն իրավապաշտպանի պայքարն է, ոչ միայն փաստաբանի պայքարն է, այլ դա համատեղ պայքար է, եւ այս բոլոր մասնագետները պիտի համախմբվեն, որպեսզի հաջողության հասնենք։ Բայց միայն այսքանով այս խնդրին լուծում չենք կարող տալ, որովհետև այս նույն գիտելիքը, այս նույն կրթությունը պետք է նաև այն անձանց, ովքեր անմիջականորեն մասնակցություն ունեն հենց խոշտանգում կատարելու գործում։ Ի նկատի ունեմ, որ նմանատիպ կրթությունը պետք է նաև գրակատարողական հիմնարկների աշխատակիցներին եւ ոստիկանության աշխատակիցներին, հոգեբուժարանների աշխատակիցներին եւ մնացած փակուկիսափակ հաստատությունների աշխատակազմին, եւ հուսով եմ, որ կանգ չենք առնելու ու կշարունակենք գործընթացը նաեւ համակարգային փոփոխություն բերելու համար, կրթելու նաև այս համակարգի աշխատակիցներին։ I would just like to say as part of the global civil society. Մոպես համաշխարհային քաղաքացական հասարակության ներկայացուցիչ, ընդհանրապես ցանկանայի մեկ բան ասել. Simply to praise the organizers and ցանկանում եմ ներվատել կազմակերպիչներին եւ քաղաքացական հասարակության այստեղ, ովքեր միախմբեցին եւ շատ կարեւոր քայլը կատարեցին document and investigate and begin to develop հասարակային արձանագրման, քննության եւ բազմամասնագիտական մոտեցման կայացման եւ բոլոր դժվարությունների կրած տառապանքը մեղմելու հետեւանքները վերացնելու ուղղությամբ, այնպես որ նրանք կրկին անգամ տրավմայի չընդարկվեն եւ լավագույնս աջակցություն ստանան անցնել առաջ եւ ապագայում էլ ստանան խախտված իրավունքների դիմացատություն, վերականգնվեն եւ իրենց կյանքը նորից ամբողջացնեն եւ վերադարձնեն բնականոն հուն։ Մեր կազմակերպությունը տարբեր պետություններում աշխատանքի հարուստ փորձ ունի եւ գիտենք, որ սա երկարատև գործընթաց է, սակայն այս գործընթացը կարող է նաեւ մեծ ձեռքբերումներ ապահովել։ Համոզված եմ, որ սա շատ կարևոր քայլ է հենց այդ ուղղությամբ։ Վերջինը ես եմ խոսելու պաստորին եւ ասեմ, որ իսկապես համակարծիք եմ բոլոր գործընկերներիս հետ, սակայն իմ փորձից տեսնում եմ, որ արդեն իսկ շատ կարևոր ռեսուրսներ կան երկրում, որպեսզի այս ամենը հնարավոր դառնա, այս ամենը տեղի ունենա, շատ արդյունավետորեն ամեն ինչ արձանագրվի, քննվի երկրում։ Ես տեսնում եմ, որ կան հնարավորություններ, սա միայն հույս է, սա արդեն իրականություն է, շատ հնարավոր է սա, և այս գործընթացում պետությանը պետ գա միջազգային խորհրդատվություն, միշտ կարող եք հիմնել այսպիսի կազմակերպություններին, շատ շնորհակալություն։ Շնորհակալություն Ռուսնան, շնորհակալություն մեր բանախոսներին։ Ես ուղղակի ամփոփելով հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի եթերում աղվերանից տեղի ունեցավ քննարկում նվիրված խոշտանգումներից եւ դաժան վերաբերմունքից տուժած անձանց բժշկական իրավական արդյունավետ փաստաթղթավորման խնդիրներին նվիրված վերապատրաստման դասընթացի շրջանակներում քննարկումը, եւ մեր բանախոսներն էին ուրեմն Արա Զաքարյան փաստաբան, Օֆելիա Զալյան քաղաքացիական, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակ,
Դավիթ Ամիրյան բացահայտությունը Հայաստան կազմակերպության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության ծրագրով ուրեմն փոխտնօրեն Ջեյմս Լին Ստամբուլյան իրավախորհրդատու եւ Ստամբուլյան արձանագրության ծրագրի համակարգող եւ Ռուսուդան Բերիաշվիլի Թբիլիսի պետական բժշկական համալսարան դատական բժշկության դոցենտ։ Ես Արշալ Իսմադասյանն եմ, համակարգեցի մեր այս քննարկումը։ Շնորհակալություն ձեզ։